Աստծո խաղաղությունը եղբայրներս քույրերս, թող այս խաղաղության մեջ մեր ամենքի ներսը Աստծո հոգին, Աստծո հաճելի խորանը կառուցի, որ այնտեղ հաճելի ընթրիկ լինի, Տերը թող օրհնի, նաև ես եկեղեցու կողմից այնտեղ որտեղ որ ես ծառայություն կանեմ բոլորը քրիստոնեական ջերմ Բարևներ են ուղարկում բոլորիդ, ընդունելի փոխադարձնել կուղենք։ Ես մի փոքր եղբայրներս քույրերս, մի փոքր կուզենամ անդրադառնալ Գագիկ եղբոր խոսքին, մի փոքր, և ձեզ հետ մի կարևոր խնդիրի շուրջ խորհելու, խորհրդակցելու, ինչպես մենք լսեցինք հոգևորի և մարմնավորի այս տարբերությունը, որ Աստծո հոգին մեզ ալ ավելի առաջնորդի Աստծո հաճելի մտածելակերպի ճանապարհների մեջ քայլել։ Հիշեցվեց այսպիսի մի կարևոր խնդիր, ես ուզում եմ մի փոքր անդրադարձած լինել դրան, Մատթեոս ավետարանում հիշատակվեց Հիսուսի խոսքը այս խնդիրի վրայով, 5-րդ գլխում այսպիսի խոսք արտահայտվեցին, որ ասվում էր, լսել եք, որ ասվեցավ, ընկերոջս սիրես, ես արդեն իմ կողմից միտքն եմ արտահայտվում, թշնամուն ատես, բայց ես ձեզ կասեմ, սիրեցեք ձեր թշնամները, օրհնեցեք ձեզ անիծողները, դա մենք կարդում ենք 43 խոսքից, 5-ի 43-ից ներքև, և նաև շարունակվում է, ասվում է, Եվ աղոտ կարեք անոնց համար, որ ձեզ կչարչարեն ու կհալացեն, որպեսի ձեր երկնավոր հոր որդիները ըլակ։ Ես մի փոքր ուզում եմ նկատի առնել մեկ կարևոր խնդիր, Գագիկ եղբայր ասեց, որ դա մեր օգուտի համար է։ Կուզենամ մի փոքր նենց թե փոքրիկ բացատրություն տալ, թե որն է մեր օգուտը դրա մեջ, որն է դրա օգուտը, Ասվեց հետևյալ խոսքը, սիրեցեք ձեր թշնամիներին, այո, մարդկային տրամաբանությամբ, երբ որ փորձում ես նայել, դա լուծելի խնդիր չի, բայց որն է մեր Քրիստոսի Աստծո որդու ասածը, որ ես միանվակ հասկանում եմ ցանկացած մեր նկատմամբ արտահայտված բոլոր խնդիրների մեջ նա երբևիցե մեր վնասի կամ մեր վատի որևէ բան չի արտահայտվում։ Ինչու որ հիշատակենք Թեսաղոնիկեցիս, ասում է Աստված մեզի կորստցնելու համար չի, այլ փրկության համար է որոշ է։ Եվ դրա ապացույցը մենք այսքան խոսում ենք այն մասին, որ Աստված այնքան շատ սիրեց աշխարհը, մինչև իր միածինը տվեց, դա սիրո արդյունքն էր, և հիմա ինչու՞մ նա սրա օգուտը մեր։ Ես ուզում եմ մի փոքրիկ նենց տրամաբանորեն մոտենանք այս հարցին, այստեղ Աստված սիրիր քո թշնամուն, հիմա մի փոքր եկեք հակառակ պատկերը նայենք, ատի քո թշնամուն, ուղղակի այդ ատելության մեջ, թշնամին լինելու հարցում, ատելության մեջ ընդհանրապես ես մի փոքրիկ հարց կտամ, արդյոք այդ ատելության մեջ մեր սրտում խաղաղություն կա, խնդրեմ ժողովուրդ ջան, եթե պատասխանելու բան կա, ասեք, ունենք թշնամություն, այս թշնամության մեջ մեր սրտում խաղաղություն կա թե չկա, բնականաբար ես կասեմ, որ չկա, մեր սրտում այդպիսի թշնամության դեպքում խաղաղություն չկա, մի փոքրիկ բան էլ ասեմ, իսկ այդ պարագայում դու խաղաղ գլուխդ բարձին դնում ես, թե քո ներսը սկսում է բորբոքվել, որ այսպիսի գեշ խոսքեր ասեց, իմ վնասն էր, գողություն արեց, ինձի վնաս պատճառեց, և սկսում ես քո ներսը բորբոքվել, թե ով էր նա, որ ինքը, սկսում ես արդեն այդ բորբոքը լինի, այդ բորբոքի ժամանակ
Արդյոք չի հաջորդում երբ որ քո ուժն էլ չի պատում իրեն, սկսում ես ավելի ներվայնանալ։ Ես հաջորդականն եմ ասում։ Իսկ դրան ինչը կհաջորդի քո Եթե ես եմ կամ դու ես, դրան ինչը կհաջորդի, ներվայնանալուց հետո ինչը կհաջորդի, ներվայնանալուց հետո գուցե եւ ներող կլնեք, ինֆակտը հաջորդի։ Հիմա Հիսուս ասեց, սիրեք ձեր թշնամիներին, ինքը լավ բան ասեց մեզ, թե վատ բան ասեց, իմ օգուտն էր, իմ կյանքը ավարի պես գտնելը։ Հիմա Տերը թողորտնի իհարկե, մարմնավոր մտածելակերպի մեջ սա այլ խնդիր է, իսկ երբ որ խորում ես հոգևոր, թե Հիսուսը ինչի համար ասեց, եւ հիրավի մեր հաղորդ լինելը Սուրբ Հոգուն եւ Աստծո, որ կարող լինենք իրենից առնենք, որովհետեւ Պողոս ասեց, անձամբ ես իրենից առա, անձամբ իրենից առա։ Թեկուս դրա հաջորդ համարը երբ որ փորձենք վերհիշել, ասում եմ, օրտնեցեք ձեզ անիծողներին, թեկուս սա, ասեք, ժողովուրդ ջան, մեր ժողովրդական առակը շատ հրաշալի մի բան ասում, բայց վերցված Աստծո խոսքից, ասում է, Աստծո պահած գառը գելը չի ուտի։ Հիմա թվոց գրքի մեջ կարդում ենք, թվոց գրքի մեջ կարդում ենք, ես ուզում եք ձեզ նենց ներող կլնեք, Փակագծի մեջ այսպիսի մի խոսք արտահայտվեմ, որ որքան կուզեք, ինչքան կուզեք, առավոտից երեկո, իմ նկատմամբ անեծք բարձրացրեք, իմ նկատմամբ լավ թուղթ ու գիր արեք, թե չգիտեմ ինչ արեք, ինչ ուզում եք արեք, ինչքան ուզում եք։ Ես թվոց գրքից մի համար պետք է կարդամ, եւ որից հետո դիմեմ ձեզ, այդ ձեր բոլոր արածը իմ անձին արդյոք ինչ վնաս կարող է պատճառել, ինչ վնաս կարող է պատճառել։ Թվոց գրքի մեջ եկեք հիշատակենք հետևյալ խոսքերը, ընթերցելուց հետո նոր ես կհարցնեմ, ընթերցելուց հետո ես նոր կհարցնեմ, խնդրեմ, ուզում եմ ընթերցած լինել թվոց գրքի այս համարը, 23-րդ գլխի 8-րդ համարը, ինչ ասում, Աստծո չանիծածը ինչպես անիծեմ, կամ Տիրոջ չնզովածը ինչպես նզովեմ, եւ 23 համարը, քանզի Հակոբի դեմ կախարդություն չլար, Իսրայելի դեմ դիվությունը չի բանի, դե հիմա ինչքան ուզում ես արա, Հովանու 10-րդ գլխի, ես ինձ տեսնում եմ, ուշադրի եղեք, հավատքս բավարարում է սրան, ես ինձ տեսնում եմ, Հովանու 10-րդ գլխում գրված այս մեկ խոսքին մեջ, որ անձամբ Հիսուսը ինքը արտահայտվեց, և կարծեմ, թե Աստծո ասած խոսքը, և ինքը իր խոսքի ետևում եղած լինելով, նրա ասածը այո և ամեն է, երկին կերգիր կանսի, բայց իր խոսքը չի անցնի, որի հիման վրա ես իմ հավատքս ավելի հաստատուն է դառնում։ 10-րդ գլխում այսպես արտահայտվում, եւ ես անոնց, 28 համարը, եւ ես անոնց հավիտենական կյանք կուտամ, ու հավիտյան պիտի չկորսվին, եւ մեկն ին ձերքես պիտի չապշտակես անոնք, իմ հայրս, որ զանոնք ինձի տվավ, ամենը մեծ է, և մեկը չի կրնա իմ հորս ձեռքեն հափշտակել։ Խնդրեմ, հիմա քո արածի, անեցքի, թուղթուգրի, դիվական, չգիտեմ ինչական, արածիդ պատասխանը կարող ես ստանալ։ Ես կարամ հանգիստ ասեմ, ընդամենը, եթե իհարկե ձմեր լիներ, կուրախանայի, որ ինձի բավականին նենց ժամանակին մենք վառարան էինք վառում, ասում էի, այդ վառարանի կպչան կբերե իր ինձի մի քիչ, ու մի փոքր էլ այդ անմտության վրա կծիծաղեի, որ առանց Աստծո թույլատրության,
որ ես նրա ձեռքերի մեջ եմ եւ նրա թևերի հովանավորության տակ կբնակեմ ու ինձ իմ մազը առանց նրա կամքի ծրվելու ենթակա չի։ Հիմա նույնը քեզ ա վերաբերվում, նույնը ինձ ա վերաբերվում, յուրաքանչյուրն իրեն ապավինողին ա վերաբերվում եւ Աստված իր խոսքի ետևում ա։ Եվ սրանով բավարար չի, եղբայրներս, քույրերս, եկեք ավելին մի փոքր, ավելին անդրադառնանք։ Պահպանելը դեռ բավարար չի։ Հայրեր, մայրեր, դուք ձեր որդիներին ինչ կկամենաք։ Կուզենաք ձեր որդու մատը փուշ մտնի։ Ես ուղղակի անմիջական հարց եմ տալիս մեր առօրյայից։ Եվ հիմա ինձ ասում եմ Ելեկանոս մեջ են 2-րդ Կորինթացի 6-ում եւ զատվեցեք ու ես ձեզ պիտի ընդունեմ եւ ես ձեզի հայր պետք է լինեմ ու դուք ինձի տղաներ ու աղջիկներ պետք է լինեք։ Օ՜, սա չգիտեմ ինչ մեծությունա, որ անհնարինա ոչ կշերքով չափել, ոչ մետրով չափել, այս մեծությունը ես չեմ կարող ու ներողություն իմ գլխում տեղ չի անում, սրանից վեհություն ու մեծություն ես ուրիշ տեղ չեմ կարող տեսնել, ոչ երկրի վրա, նույնիսկ ոչ էլ երկնքում, երբ որ ինքը ինձ որպես իր որդի ա կոչում։ Չգիտեմ, դուք եթե ունեք ասեք։ Իսկ հիմա մի փոքր ավելի ես կուզենամ խորացած լինել մի կարևոր հարցի շուրջ, մի կարևոր հարցի շուրջ խորացած լինել, որ սա իր կամեցողությունն ա, իր կամեցողությունն ա, որ մեզ հասցնի իր որդու կարգավիճակին եւ Աստծո հոգին հատկապես երկնքից երկիր ուղարկված լինելով հատուկ նպատակ ունի, որ եկեղեցին բարձրացնի, հասցնի մինչեւ այդ կարգավիճակին։ Ես ուզում եմ մի քիչ սրա վրա խորհել։ Մենք այսօր որոշ բժշկվելու Աստծո ողորմությամբ նրա հոգու բժշկությունը կուզենք ունենալ։ Նորից վերադառնալով եղբայրների խոսքին մարմնավոր եւ հոգեվոր այս առումով, բայց ես պետք է մի քանի խոսք խոսեմ ոչ թե արտաքին, այլ մարդու ներքին խնդիրների վրայով, որովհետև մարդու ներքին խնդիրներից է բխում արտաքին արարքը, գործը ներքին խնդիրներից է բխում։ Ես օրինակ պետք է ընթերցեմ, բայց մինչև դա եկեք մի հրճակավոր համար հիշենք, որ ինձ քեզ բոլորիս վերաբերվում է, որ Աստծո Սուրբ Հոգին մեզ հասցնի այդ բարձրունքին, կրթելու, դաստիարակելու, ուղղելու, հանդիմանելու, այդ բոլոր խնդիրների մեջ հասցնի, որպեսի մենք փողը հնչելու ատեն հոգին եւ հարսը ասի, այո, եկուր Տեր, կարողանանք այդ համարձակությունն ունենալ։ Այդ հրճակավոր համարը սա է. ձեզ կանչող Սուրբին պես դուքալ Սուրբ եղեք։ Այո, ձեզ կանչող Սուրբին պես դուքալ Սուրբ եղեք։ Հիմա սրա ուղությամբ ես որոշ այնպես մի փոքրիկ միտք կուզեմ ձեզ արտահայտվել եւ թող Տերը օրհնի, որ ճիշտ կարողանանք ընկալել ում Աստծո հոգու ձեռքով մեր ներքին բժշկությունը Սուրբ Հոգու ձեռքով մեզ յուրաքանչյուրիս տրվի։ Եթե դրա մեջ ենք, եթե դրա մեջ ենք, անշուշտ մի վիրավորվի ոչ ինձնից, ոչ էլ Կիրակոսից, այլ Աստծո սերն ասա, որ արտահայտվում ա քեզ, որ չի ուզում թողնի այդ վիճակի մեջ, որպեսի վերջնական արդյունքում իր սրբությանը հաղորդ լինես։ Եբրայցի 12-րդ գլխում այդ մասին հստակ ներկայացվում ա, Աստված իր սիրածին ինչ անում, խրատում ա, Տերը նորդնի, և Սուրբ Հոգու խրատը մենք ընդունենք այսօր։ Հիմա նայեք, եղբայրներս, քույրերս, մի համար պետք է ընթերցեմ Մատթեոս ավետարանի 5-րդ գլխից, մի շատ հետաքրքիր համար ա, որ ես ասում եմ, թե ինձ վերաբերվող եւ մեզ ամենքիս վերաբերվող։ Եվ եթե կգտնես դու դրա մեջ չես, օրհնի Աստծո անունը, փարտուր, ուրախացի սրա համար, իսկ եթե դրա մեջ կգտնվեմ, ես, դու կգտնվենք, թող Աստծո հոգուց ընդունենք այս ամենը, որպեսի բժշկություն ստանանք։ Նայեք, տեսեք ինչ ասում։ Ես 5-րդ գլխից պետք է ընթերցեմ,
5-ի 17 համարը. Մի կարծեք, թե ես եկա օրենքը կամ մարգարեությունը ավրելու։ Չեկա ավրելու, հապա կատարելու։ Քանզի ճշմարտապես կսեմ ձեզի, մինչև երկինք ու երկիր անցնին, օրենքեն ով մը կամ նշանագիր մը պիտի չանցնի, մինչև բոլորնալ կատարվին։ Ուստի, ով որ այս ամենափոքր պատվիրաններեն մեկը ավրե, ու մարդոց այնպես սովորեսնե, անիկա ամենափոքրը պիտի կոչվի երկնքի թագավորության մեջ։ Բայց ով որ ընե և սորվեսնե, անիկա մեծ պիտի կոչվի երկնքի թագավորության մեջ։ Հատկապես 20 խոսքը շեշտում եմ։ Քանզի կսեմ ձեզի, եթե ձեր արդարությունը դպիրների ու փարիսեցիների արդարությունեն ավելի չլա, բնավ պիտի չմտնեք երկնքի թագավորությունը։ Ուրեմն հիմա այստեղ մի շատ ինձ կտրուկ բան ասեց, քանզի կսեմ ձեզի, եթե ձեր արդարությունը դպիրների ու փարիսեցիների արդարությունից ավելի չլինի, բնավ պիտի չմտնեք երկնքի թագավորությունը։ Մեկ ուրիշ համար էլ հիշենք, սրանքից զուգահեռ մեկ ուրիշ համար էլ հիշենք, մեզ հայտնի տեղ է, դա, ես կուզենամ այդ հայտնի տեղը ընթերցած լինել, նորից, որպեսի միտք առնենք, կտրուկ բան ասեց, ինչ ասեց, դա հանդիպումն էր Նիկոդիմոսի հետ, այսպիսի խոսք արտահայտվեց, պատասխան տվավ Հիսուս և ասավ անոնց, երրորդ համարից եմ ընթերցում, ավելի հակիրճ, ճշմարիտ կսեմ քեզի, եթե մարդը նորեն չծնանի, Աստծո թագավորությունը չի տեսնի։ Երկրորդ պատասխանը, Հիսուս պատասխան տվավ, ճշմարիտ կսեմ քեզի, եթե մարդը ջրեն ու հոգին չծնվի, չկրնա Աստծո թագավորությունը մտնել։ Ուրեմն առաջի փաստը նա եղավ, որ դու չես կարող տեսնել երկնքի թագավորությունը, երկրորդում ավելի խիստ ընդգծվեց, որ չես կարող մտնել։ Այստեղ էլ ասել, մինչև քո արդարությունը դպիրների ու փարիսեցիների արդարությունից ավելի չլինի, չես կարող մտնել երկնքի թագավորություն։ Հիմա այսպիսի փակագիծ պիտի բացենք, եղբայրներս, քույրերս, թե բայց ո՞րն էր դպիրների փարիսեցիների արդարությունը, որ իմ արդարությունը, ինչպես Հիսուսը ասեց, ավելին պետք է լինի, ո՞րն էր փարիսեցիների և դպիրներինը, որ իմ արդարությունը ավելի պետք է լինի։ Սա ինձ համար կարևոր է, մինչև ես չգիտենամ, ես ինչ իմանամ, հիմա փարիսեցիների դպիրների արդարությունից իմ ավելի է, թե պակաս է։ Դրա համար նորից դիմենք Աստծո խոսքին, որ մեզ կարծես թե ինքը ավելի ներկայացնում է, որն էր դպիրների փարիսեցիների արդարությունը։ Հիմա առաջ հերթին ես կուզենայի մենք ընթերցեինք Մարկոս ավետարանի, փորձենք նայել Մարկոս ավետարանի մեջ հետևյալ խոսքերը, 7-րդ գլուխ, 5-րդ համարը, փորձենք հիշատակել, ինչ էր ասում 7-ի 5 համարը. Այն ատեմ փարիսեցիները և դպիրները հարցուցին անոր, թե ինչու քո աշակերտները ծերերու ավանդության պես չեն երթար, հապա անլվա ձերքերով հաց կուտեն։ Անալ պատասխան տվավ ու սավ անոնց, աղեք մարգարություն արավ, Եսայի ձեզի կեղծավորներուդ համար, ինչպես գրված է, այս ժողովուրդը միայն շրթուններով զիսկը պատվե, բայց իրենց սիրտը հերացած ու զատված է ինձ մե։ Հատկապես ինչ շեշտվեց, ուզում եմ ուշադրություն դարձնենք, ասում եմ,
աղեք մարգարեությունը լավ Եսայի ձեզի կեղծավորներուտ, ինչ էր, իրանց արդարության հիմքը ինչ էր ընկած, մեկ ուրիշ տեղ էլ կարդում ենք, Հիսուս ասեց աշակերտներին, որ փարիսեցոց և դպիրների խմորից հեռու մնացեք որ էր ինչը, կեղծավորությունը, ինչ էր արվում, դրա հիման վրա մենք նայում ենք Մատթեոս 23-րդ գլխում, հատկապես սենց շեշտված, հատկապես շեշտված. Դարձյալ երրորդ համարից ընթերցենք, ուրեմն ինչ որ ձեզի կսեն, որ պահեք, որովհետև Աստծո խոսքն են ասում, պահեցեք եւ արեք, բայց անոնց հրացին պես մի ընեք, վասնզի կսեն ու չեն ըներ, քանզի ծանր եւ տանելու դժվարին բեռները կկապեն ու կդնեն մարդոց ուսերու վրա եւ իրենց մատովը չեն ուզեր զանոնք շարժել եւ իրենց ամեն գործերը մարդոց երևնալու համար կնեն։ Հիսուս խոսեց նրանց ներքին շարժարիտների վրայով, երկար աղոտք անում, ինչի համար ես անում այդ երկար աղոտքը, նպատակը որն է, շարժարիտը որն է, շատ սիրուն երգում ես, որն է այդ նպատակը, դա Աստծո փառքը, Աստծուն փառավորելը բարձրացնելն է, թե քո անձդ ներկայացնելն է, ես ուզում եմ ներքին բան ասել, հրճակավոր քարոզում ես, նպատակը որն է, Աստծո փառքը բարձրացնել, թե քո անձդ ներկայացնել, որտեղ ստեղ խոսքը ասում եմ, ամեն բան կնեն մարդոց երևնալու համար, օիսեր Աստծո, ժողովուրդ ջան, եթե մեր շարժարիթը այսպիսի բաների հետ է կապված, լուրջ Աստծո հոգին, թե իմ համարա, թե քեզ համարա, մեզ լուրջ բժշկվելա պետք, որովհետև որը մի կեղծավոր երկնքի թագավորություն մուտք չունի, արգելված է, փակ է, որովհետև ասում եմ, քո անունովը տես արեցինք, կարող ենք 7-րդ գլխում շարունակել, քո անունովը նա արեցինք, ասում եմ, մեկդի գնացեք ինձ մե, ով դուք անօրինություն գործողներ, ես ձեզ բնավ էլ չէի ճանաչում, ինչքան խիստ ասվում, չէ, ես ձեզ բնավ էլ չէի ճանաչում, ով եք դուք, որ մտնեք երկնքի թագավորության մեջ, չէ բարեկամս, անհնարին է մուտ գործելը, անհնարին է մուտ գործելը, դրա համար հիմա ես ուզում եմ կոնկրետ արդեն փորձեմ փարիսեցիների և դպիրների արդարությունից ավելի, թե որը պետք է մերը լինի, որը լինի, ես ընդհամենը մի հատկանիշ նշեցի, ընդհամենը մի հատկանիշ նշեցի փարիսեցիների, դպիրների, ընդհամենը մի հատկանիշ նշեցի, որ էր կեղծավորությունը, որը մարդոց երևնալն էր, որը մարդոց երևնալն էր, և հիմա ես երկրորդ պահը, ոչ թե փարիսեցիները, այլ մեր արդարությունը փորձենք ավելի տեսնել, ավելի պետք է լինի, թե ավելին պետք է չլինի, հիմա Տերը թող օրհնի եղբայրներս քրիստոսներս, նախ, եթե փորձեմ շեշտել մարդկային արդարությունը, ո, ներողություն էլի, ես չեմ ուզում ընդհանրապես մտաբերել, չեմ ուզում մտաբերել, որտև այնպիսի մի փաստի առաջ է կանգնացնում, մարդ գլուխը կկախ, իսկի չի էլ խոսի դրա մասին, թե ինչի է նմանեցնում, բայց հիմա այսպիսի խոսք, ուզում եմ կոնկրետ, ընդհանրապես երեք հարցում ուղել, ես էլ ձեր մեջ, երեք հարցում ուղել, հարցն եմ, դու արդար ես, առաջի հարցը, դու քո մեջ պատասխանի, երկրորդը, դու մեղավոր ես, երրորդ հարցը, թե դու արդարացած ես, որ մեկնա, հիրավի ես արդարացած եմ, պատասխանի իմը սա է, արդար չէ, արդարի մասի խոս չի լինել,
Մեղավոր օ Հողոս ասես մեղավորների գլուխն եմ, եթե անգամ իմ բոլոր անցյալի ներկայի շարեն իմ արածը ու ասեն հատուցի սրա համար, ներողություն ես 400 տարի էլ, 5000 տարի էլ գումարեմ ապրելու համար, որ դրանք փոխհատուցեմ, դրա վրա քառակին հազարապատի կկավելացնեմ, անհնարին բան է, դրա համար ես վերջի, ես արդարացած եմ, այսակը հեշեշտեմ, հիմա թե ինչպես, Եկեք մի փոքր ուշադրություն դարձնենք, մի հատված վերցնեմ հին ուղտից վերլուծելու համար մի փոքրիկ հատված վերցնեմ, բայց դրանից առաջ, եղբայրներս, քույրերս, ես կուզենամ ավելի կարևոր մի փաստ ներկայացնել, որը մենք կարողանանք այդ հիմքի վրա աշխատել, Որովհետև, երբ ես արդարացած եմ, նորից, եթե հոժարություն ունեմ, ուշադիր եղեք, ես շատ կարևոր փաստա, հոժարություն ունեմ, կոպիտ կասեմ, անտաշ կասեմ, ոչինչ, ինձ անարգեք, վիրավորեք, բայց կոպիտ կասեմ, եթե արդարացած լինելով հետո ես նորից իմ փխսածին եմ դառնում, վայ ընձի, մի քիչ կոշտա, խիստա, բայց վայ ընձի, Դրա համար ես արդարացած լինելով բնականում մուտք եմ գործում պատերազմի մերժելու, Աստծո փրկարար շնորհքը բոլոր մարդոց երևցավ, Տիտոս երկրորդ գլուխ, բոլոր մարդոց երևցավ, և խրատում է մեզ, որ անբարշտությունը, աշխարհային ցանկությունը ուրանանք, մի դեն նետենք, զզվենք դրանից, Սայա խրատում մեզի, եթե խրատ ընդունել ենք, այդ քայլը կունենանք, պատերազմիկ մեջ կմտնենք, և ինչպես Եփեսացիս վեցերորդ գլխում, մեզ ուղումը մտցնում այդ պատերազմի մեջ, և հիմա այդ պատերազմի խնդիրի մեջ, ես ուզում եմ մի հին ուղտից մի փաստացի դրվակ վերցնել, մի փոքր խորել դրա վրայով, որպեսի մեր արդարությունը մենք կարողանանք հիմնավոր տեսնել, այնտեղ Որոշ չափով օրինակով ավերցված, բայց ըստեղ մենք նոր կտակարանում կադրադառնանք ու հիմքեր կտեսնենք, որ այո, Աստված այս ճանապարհով է ինձ արդարացնում։ Հիմա մենք նայենք սա, Եփեսացիս այդ համարը փոքր ինչ ընենց մեկ համար ընթերցենք, և որից հետո մենք կանցնենք դրան։ Ինչ էր ասում 6-րդ գլխում, ես ուղղակի անմիջապես այդ նույն համարը կընթերցեմ, 14 համարը, Ուստի ամեն բան լմնցնել են, ետև հաստատուն կայնիլ, ուստի ձեր տեղը կայնեցեք մեջներնի ճշմարտությամբ ամրցնելով ու արդարության զրահը հակնելով, եթե ես արդարության զրահը հակնում եմ, հիմա նայք տեսեք, արդարության զրահը երբ որ հակնում եմ, կոնկրետ արդարացված լինելով հրճակվում եմ որպես արդար, Հիմա այդ հիմքը տեսնենք ինչում նակայանում փոքր ինչ ես կուզեմ Հեսուի թղթից գրքից մի երկու փոքրիկ դրվակ մեջտեղ բերել։ Այս պատմությունը բոլորդ էլ կհիշեք, երբ որ Հեսուն, ով որ Սուրբ Գիրքը լավ ընթերցելա կհիշի, Հեսուն Հորդանան պետք է անցներ և Երիքովի դեմ պատերազմ պետք է լիներ։ Եվ Հեսուն լրտեսներ ուղարկեց, լրտեսները գնացին և ընկան մի անարակ կնոջ ձեռքը, ներող եղեք, թե ինչ եմ ես սա ակնարկում, բայց ուշադրությամբ հետևեք, ինչ են արտահայտվում, այդ տան մեջ, ու երբ անոնք դեռ չէին քնացած, կինը տանիքի վրա անոսքով ելավ, Եվ մարդոց ասավ, ես գիտեմ, որ տերը այս երկիրը ձեզի տվավ, ու ձեր վախը մեր վրա ինկավ, և ձեր պատճառով այս երկրին բոլոր բնակիչները հալեցան, քանզի մենք լսեցինք, թե ինչպես տերը ձեր Եգիպտոսեն ելած ատենը կարմիր ծովը ջուրերը ձեր առջև են ցամաքեցուց, նաև ինչ որ դուք լրիք Հորդանանի անդի կողմը բնակող ամորացոց երկու թագավորներուն, Սեոնին ով զանոնք բնաջինջ լրիք։ Ուստի 11 համարը ուշադրություն դարձրեք,
Ոստի այս բաները լսած նիսպես սրտներս հալեցավ ու ձեր երեսեն վախնալու համար մեկու վրա համարձակություն չմնաց։ Ինչի՞, քանզի ձեր Եհովա Աստվածը վեր երկնքի մեջ ու վար երկրի վրա Աստվածը անիկա է։ Էս ինչ դավանություն էր այս անառակ կնոջ, ես չեմ հասկանում, որ այդպես մենք նայենք, ասենք, սրա վրա ով պիտի նայի, բայց հլա արի նրա ներսը նայի, ներսի խնդիրը նայի, իր արարքը ես չեմ արդարացնում բոլորովին, բայց կոնկրետ իր ներքի դավանանքը հլա փորձի նայի, ինչ ասում, որովհետև Եբրայցի 11-ում ասում է, առանց հավատքի Աստծո հաճելի լինելը անհնարին է, առանց հավատքի Աստծո հաճելի անհնարին է, հավատքի այս դավանանքը ինչի է բերում, ինչի է բերում։ Նայեք տեսեք, երկրորդ փաստը, որ ես ուզում եմ ընթերցած լինել, եւ այն մարդիկ անորսին, 17 համարն եմ կարդում, ահա մենք այդ մեզի ընելու տված երդումըդ այս կերպով անպարտ կլինենք, պայմանադրվում, այդ հավատացող մարդու համար իմ ու քո առջև պայմանադրվում։ Ինչ պայմանադրվում։ Երբ մենք այս երկիրը մտնենք, այս կարմիր դերցանը չվանա այս պատուհանի վրա կապես, ուր կե մեզ իջեցուցիր, եւ քո հայրդ, մայրդ, եղբայրդ ու քո հորդ բոլոր տունը քո քովդ այս տան մեջ ժողվես։ Ու անոնք, անոնց մե ով որ քո տնե դռնեն դուրս ելը, անոնց այրունը իր գլխին վրա լա, մենք անպարտ ենք։ Պայմանը այսպիսին էր։ Եվս մի պայման կա, եղբայրներս, քույրերս, մի պահ տեղափոխվենք Եգիպտոս, մի պահ տեղափոխվենք Եգիպտոս։ Վերջի հարվածը ինչն էր, բոլոր առաջնեկների զարկվելն էր։ Եթե հիմա մի եգիպտացի էլ այն պայմանը, որ ասված էր Աստծո կողմից, այս գառան այրունը քսես դրանդինների վրա, եթե ինքն էլ արածլներ, սատակի չրեշտակը նրա տունը պետք է մտներ, արդյոք անդրանիկը պետք է զարկվեր։ Ոչ, ոչ և ոչ։ Հիմա այս զուգահեռ նույն խնդիրը այս կնոջ պատվիրեցին այս կարմիր դերցանը կապիր, որպեսի բոլոր զինվորները, զինվորների համար նշան լինի, որ քեզ ձեռք չմեկնեն։ Բոլոր զինվորներ քեզ ձեռք չմեկնեն, ու քո հորդ տունը, ով որ կա, որևէ մեկին վնաս չպատճառեն։ Հիմա ուշադրություն դարձրեք, ինչ ասում այս կարմիր դերցանը, ներկայումս ինչ ասում, ներկայումս ինչ ասում։ Մենք սկզբից շեշտեցինք հավատք, այդպես էր թե չէ։ Այ հիմա ես ուղում եմ առաջի հովանու թղթի, առաջի գլխի 7 համարը, ինչ էր ասում, եթե կհիշենք, ապա եթե լույսին մեջ քայլենք, ինչպես անիկա լույսին մեջ է, իրարու հետ հաղորդակցություն կունենանք, ու անոր որդու Հիսուս Քրիստոսի այրունը մեզ ամեն մեղքը կսրբե։ Հիմա ջնջված ա մեր մեղքը, թե ջնջված չի։ Հավատքդ ինչ ասում, այո թե ոչ ասում, Ժորժան ինչ ասում հավատքդ, օրդնյալի Աստված, եթե այոյ ասում, ուրեմն ես հիմա համարձակ կարող եմ ասել, ով ինձ կմեղադրի մեղքի համար, ով կմեղադրի, նրան կուղարկեմ ընդեղ, որտեղ պատասխան առնի, Գողգոթա, որտեղ ինձ համար այրուն թափվեց։ Եվ հիմա երրորդ կարևոր փաստը, նայեք ինչ ասում, երրորդ կարևոր փաստը, ուստի անոսմեն, ով որ քո տնից դռնեն դուրս ելը, անոր այրունը իր գլխում վրա ալա։ Հովանու ավետարանում կարդում ենք 15-րդ գլխում, Հիսուսն ինչ ասեց, կհիշեք, իմ մեջս կեցեք, այսինքս իր մեջ կենալ երկու նույն մտքին վերաբերվող, իր մեջ կենալ և իր խոսքին մեջ կենալ երկուսը հավասարազոր են։ Ինչ որ, ուշադրություն դարձրեք, ես կարևոր փաստի վրա,
մենք շատ դեպքում այն խոսքը, որ մեզ հաճելի է, դրա մեջ ենք, այն որը, որ հաճելի չի, դե մեզ, այ քրիկին ավերա, այ եղբորն ավերաբերվում, չէ բարեկամս, բոլորն էլ ինձ ավերաբերվում, քեզ չի, ինձ ավերաբերվում, դու քեզ համար խոսի, երբ որ Աստծո առաջ կանգնեմ, ես քո փոխարեն չեմ պատասխանելու, եւ ոչ էլ դու իմ փոխարեն կպատասխանես, հապա ամեն մեկս մեր փոխարեն պիտի պատասխանենք, իսկ հիմա նայենք, տեսնենք եւս մեկ կարեւոր փաստ, որ ես զուգահեռը երկուսը, թե իրա մեջ կենալ եւ թե խոսքի մեջ կենալ, եկեք այսպիսի մի փոքր եւս հարցում անենք, եղբայրներս, քույրերս, դուք Քրիստոսին սիրում եք, ես էլ ձեր մեջ, այո թե ոչ, եթե այո, այն դեպքում այսպիսի խոսք արտահայտում Հովանու 14-րդ գլխում ասում է, զիս սիրողը ինչ անում, իմ պատվերներս ապահում, հայրն էլ նրան սիրելով, գալիս են նրա մեջ, ինչ ենք անում, օթևան անելու։ Եվս մեկ բան, Ժորջան, եվս մեկ բան, այդ խոսքը, իր ասած խոսքը, ես էսա մի քիչ ավարտի եմ ուզում բերեմ, մի փոքրել համբերեք ինձի, այդ խոսքը, միևնույն ժամանակ, նայ տեսեք, ես ուզում եմ օրինաց գրքից մի համար հիշեցնել 6-րդ գլխից, օրինաց 6-րդ գլուխ, մի հետաքրքիր խոսք եմ ուզում արտահայտված լինել, տեսեք ինչ ասում 6-րդ գլխում, օրինաց գրքի 6:25-ը կընթերցեմ, եւ եթե մեր Տեր Աստծո առջև այս բոլոր պատվիրանները զգուշությամբ կատարեք, ինչպես ինքը մեզի պատվիրեց, այն մեզի արդարություն պիտի համարվի։ Ուրեմն ինչ ստացվեց, Ժորջան, եթե մենք, ասում է, և եթե մեր Տեր Աստծո առջև այս բոլոր պատվիրանները զգուշությամբ կատարես, ինչպես ինքը մեզի պատվիրեց, այն մեզի արդարություն պիտի սեպվի։ Խոսքը կատարողը արդար է, այս կողմանի էլ հրճակում է արդար, մեր արդարությունը սկսում է ինչ լինել, փարիսեցիների դպիրներից ավելի բարձանալ, որովհետև խոսքի մեջ կեցողը, հնազանդություն ունեցողը խոսքին, խոսքը նրան հրճակում է որպես արդար, եւ հակառակ պատկերն էլ կա, Ժորջան, ներող եղեք, բայց սա էլ պիտի ասենք, հակառակ կեցողն էլ, խոսքը չլսող, անհնազանդ եղողի համար էլ, Հովանու, մի քիչ դժվարում եմ ասելու, բայց պարտավոր եմ ասելու, որպեսի սրա մեջ էլ զգուշանանք, ինչ ասում, Հովանու 12-րդ գլխում 48 համարը, ան որ զիս կանարգե ու իմ խոսքերս չընդունիր, կա մեկը, որ զանիկա կդատե, այն խոսքը, զոր ես խոսեցա, ամպիտի դատե զանիկա վերջին օրը։ Տեսնում եք, խոսքը մեզ արդար կարող է հրճակել, այդ նույն խոսքը, որ մենք մերժում ենք, մեզի դատելու է։ Բայց ես գիտեմ մեկ բան գիտեմ, որ Քրիստոսից, Աստծուց ծնված լինելով, բոլորս էլ չենք կարող մեր ծնողին չսիրել, մեզ խնամողին չսիրել, չեն կարող չսիրել, դրա համար թող Տերը օրհնի, որ մենք այս ամենի մեջ մեր արդարությունը փարիսեցիների եւ դպիրների արդարությունից ավել լինելու առավելագույնը սա է, հավատքով Քրիստոսի այլունով սրբված լինելը եւ նրա մեջ կենալը, հավասարազոր խոսքի մեջ կենալը, եւ որ խոսքը մեզի արդարա հրճակում, արդեն ոչ թե ես եմ տեսնում, որ ես արդար եմ, այլ խոսքն է հրճակում, որ դու արդար ես, օրհնյալ է Աստված, արարիչը ստեղծողը քեզ իր խոսքը պահելու, հնազանդվելու մեջ բարձրացնում է, որովհետեւ ասում է, Աստծո հզոր բազուկներու ներքո խոնարեք, եւ նա ձեզ ինչ պիտի անի,
պիտի բարձրացնի, փառավոր թող լինի նրա սուրբ անունը, հավիտյանս, ամեն, գանք Տիրոջ առաջը։